հոգիների շրջանում և ի վերջո շրջափակում։ 10 ամիս բլոկադա։ Գիտեք, դժվար է հիմա հասցնել։ Դուք ապրումակցում եք, դուք փորձում եք կիսել մեր բոլոր այդ ցավ ու տառապանք, ինչ-ինչով մենք անցել ենք, բայց անհնար է հասկանալ, դրա մասին անհնար է պատմել։ Եվ Աստված մի արասել, որ իմ հայրենակիցներից որևէ մեկը երբևէ անցնի այդ 10 ամիսները, որը մենք անցանք, բայց ես մի բան եմ ուզում ձեզ հասցնել, հաստատ։ Արցախցին առաջին իսկ օրվանից հասկանում էր, որ դա պատերազմ է, ոչ թե բանակների միջև, այլ ժողովրդի վրա հարձակված կոնկրետ գործողություններ մի ամբողջ ադրբեջանա-թուրքական տանդեմի կողմից։ Եվ այն բոլոր չարքա ժամանակաշրջան այդ ամբողջ հատվածը, որ անցավ արցախցի, սկսած Հիգենայի պարագաների բացակայությունից, վերջացած սնունդի սպառ բացակայությունով, դեղերի բացակայությունով, գիտեք, մարդիկ մահանում էին այնտեղ, մահանում էին ոչ թե որովհետև անբուժելի հիվանդ էին, այլ ամենափոքր հիվանդությունը հնարավոր չէ լինում բուժել, և հնարավոր չէ բոլորին ռուս խաղապահների շնորհությամբ տեղափոխել Հայաստանի Հանրապետություն։ Շատ կանայք իրենց պայքարի ձևը գտել էին, իրենք երեխաներ էին ունենում, և հղիները, եթե դուք տեսնեիք կիլոմետրեր, ինչպես էին սոված կամ կիսասոված, ոտքով քայլելով հասնում ծննդատուն։ Միևնույն է, սա պայքար է, որից հետ չեք կանգնում արցախցին, գիտակցելով, որ դա հայրենիքը պահելու թերևս արդեն մնացած միակ միջոցն է։ Եվ ի վերջո, պատմությունը մեզ պատերազմների, նկարագրությունների հստակ ձևը տվել է, որտեղ բանակները կռվում են իրար դեմ, և դա կարծես թե պատերազմի կանոններից ամենաառաջնային է։ Սակայն Ադրբեջանը գոնե ակնհայտ 2020-ին է, դուք տեսնում էիք, որ չպահելով պատերազմական ընդհանրապես որևէ օրենք, հետ չմնաց ի վերջո, նաև իր ավակ երկորից, և գնաց և փորձեց ցեղասպանել Արցախի բնիկ ժողովրդին, հենց իր բնորանում։ Սա հանցագործություն է, հանցագործություն ոչ միայն հայ ժողովրդի, այլև մարդկության դեմ։ Այս ոչնչացությունը պետք է դատապարտվի, մեղավորները պիտի պատժվեն։ Հակառակ դեպքում հանցագործը անպատժելության վայեքի ծառփեցած, գազազած շարունակել է նույն անել ցավոք հայ ժողովրդի մնացած հատվածի նկատմամբ, անելու է նաև իր երկրի ներսում փոքրամասնությունների նկատմամբ ևս։ Եվ քանի դեռ սրա հստակ գնահատական չի տրվել Հայաստանի Հանրապետությունից և այն չի որակվել որպես ցեղասպանություն, որը ոչնչացություն է, որը պիտի դատապարտվի ու պիտի պատժվեն մեղավորները, ավաղ որևէ մեկը մեր փոխարեն դա չի կարողանել։ Շնորհակալ եմ։